Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի քաղաքացիների ընդունելության կազմակերպման կարգը հաստատելու մասին հրամանի պահանջների համաձայն ոստիկանության մարզային վարչություններում կազմակերպվում է տվյալ մարզի բնակիչների ընդունելություն, որը ոստիկանության պետի անունից իրականացնում է ոստիկանության պետի աշխատակազմի ղեկավար ոստիկանության գնդապետ Նունե Մանուկյանը։ Ընդունելության ընթացքում քաղաքացիները կարող են ներկայացնել ոստիկանության իրավասությանը վերաբերող ցանկացած բողոք, այդ թվում ոստիկանության ծառայողների դեմ, ինչպես նաև դիմում կամ առաջարկություն, որոնք ընդունելություն իրականացնող ոստիկանության ծառայողի կողմից կդառնան քննարկման առարկա։ Ի կատարումն ոստիկանության պետի հիշյալ հրամանի հուլիսի 23-ին ոստիկանության Գեղարքունիքի մարզային վարչությունում նախատեսվում է կազմակերպել մարզի բնակիչների ընդունելություն։ Ընդունելության համար Գեղարքունիքի մարզի բնակիչները հուլիսի 23-ին ժամը 12-ից սկսած կարող են ներկայանալ Գավառ քաղաքի Օգոստոսի 23-ի փողոցի 36 հասցեում տեղակայված Հայաստանի Հանրապետության ոստիկանության Գեղարքունիքի մարզային վարչության վարչական շենք։ Ընդունելության համար քաղաքացիները կարող են նախապես հերթագրվել՝ զանգահարելով 011 57 45 43 հեռախոսահամարով։